Սեպտեմբերի 1-ը հետխորհրդային տարածքի մի շարք երկրներում նշվում է որպես գիտելիքի օր։ Սա խորհրդային միությունի ջառանգված ամենաինտելեկտուալ տոնն է, որի պատմությունը սկսվում է 1984 թվականից, երբ ԽՍՀՄ Գերագույն խորհուրդը ընդունեց որոշում սեպտեմբերի 1-ը որպես գիտելիքի օր նշելու վերաբերյալ։ 1984 թվականից մինչ այսօր մեղմասած շատ բան է փոխվել, բայց բնական է, որ շարունակում են կարևորել գիտելիքը։ Ճիշտ է, նման տոնի առկայությունը բնավ չի նշանակում, որ տվյալ հանրույթը ավելի ուսումնատեն չէ, տնտեսությունն էլ ավելի գիտելիքահեն, քան այն պետություններին, որտեղ նման տոն չկա։ Ամեն դեպքում տոնը մնում է տոն և պահանջում է որոշակի արարողություն։ Սեպտեմբերի 1-ի հետ ԽՍՀՄ-ի ջառանգվել է անիմաստ պաթոսը։ Այդ օրը բոլորը փորձում են ինչ-որ ճառեր ասել, կարևորել ուսումը, կրթությունը, դա կապել հայրենիքի փրկության ու զարգացման հետ, բարձրագույն հայտարարություններ անել, իբր դարերի փորձի վրա հենվելով։ Ընդհանրապես պաթոսը ամենահարմար նյութն է դատարկությունը լցնելու և խեղճությունը ծածկելու համար։ Այնպիսի տպավորություն է, որ այն փոխանցվում է սերնդեսերուն, նույնիսկ ամենափոքրերի խոսքը երբեմն լի է լինում պաթոսով։ Իհարկե կրթությունը չափազանց կարևոր նշանակություն ունի հանրույթի, ազգի, պետության ապագայի համար։ Մեր իրականության մեջ այն ավելի շուտ վարչա բյուրոկրատական մի հսկա համակարգ է, որը մտածում է հնարավորինս կլանելու և յոլա տանելու մասին։ Այնինչ այն պետք է ավելի առաջադեմ լինի պետության մյուս ենթակառուցվածքներից, քանի որ իր մեջ է ապագայի սերմը։ Ես չէի ուզում գալ դպրոց, որովհետև նորից դասեր, դուք չեք կարող ուշ արթնանալ քնից, դուք չեք կարող հանգիստ ամբողջ օրը նստել համակարգչի դիմաց։ Այո, ես ինքս նաև շատ տխուր եմ, մի խոսքով դպրոցները սկսվում են, ցավակցում եմ։ Գիտելիքի հանդեպ ոչ միանշանակ վերաբերմունքը ինքնահոսով շարունակվում է 90-ականներից, երբ խորհրդային գիտելիքը հնացել, արժե զրկվել է և արդար կամ անարդար պատճառներով չէր գնահատվում նոր հասարակարգում։ Այսօր էլ հասարակության մի որոշակի մաս չի հավատում, որ իր ստացած եկամուտն ուղիղ համեմատական է իր ունեցած գիտելիքին։ Պետության թիվ մեկ խնդիրը պետք է լինի այդ հավատի վերականգնումը, որը նույնիսկ ավելի կարևոր է, քան հենց գիտելիքի փոխանցումը։ Թեև մի առանձին խնդիր է նաև շարունակում մնալ անարդյունավետ ու հնացած գիտելիքի փոխանցումը, որին լցված է Հայաստանի կրթական հաստատությունների մեծամասնությունը։ Հայաստանում գիտելիքը խորհրդանիշ չունի, նախ չկան կամ տեսանելի չեն այն ինտելեկտուալ մտավորականները, որոնք նմանակման նմանեցման հիմք կդառնային։ Մյուս կողմից էլ այն մարդիկ, ովքեր ի պաշտոն է պետք է այդպիսին լինեին, ակնհայտ է, որ այդպիսին չեն և իրենց խոսքով ու գործով ավելի են վարկաբեկում կրթությունն ու գիտությունը։ Ռաֆայել Պատկերյանի խոսքերով ասած, եթե ասում ձեր գիտությունը չունի օգուտ հայ ժողովուրդ, թքալան ձեր գիտությանը վրա։ Եվ վերջում, ինչ անենք։ Նախ փորձենք ամեն ինչ անել գիտելիքի հանդեպ հարգանքը վերականգնելու համար և ապա շնորհավորենք դպրոցականների ու հատկապես առաջին դասարանցիների սեպտեմբերի 1-ը։ Վստահ, որ վաղվա Հայաստանում կրթությունն ու գիտությունն ավելի գնահատված ու արդյունավետ են լինելու։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։